Երեք ջերմուկի հատվածում հակառակորդի կողմից մահացու վիրավորում է ստացել ազատամարտիկ Սուսաննա Մարգարյանը։ Նա առաջնագիծ էր մեկնել որպես կամավոր ապարան ջոկատի հրամանատար Ռազմիկ Պետրոսյանի հետ։ Սուսաննա Մարգարյանը մասնակցել է նաև առաջին Արցախյան պատերազմին եւ այս տարիների ընթացքում ակտիվ հասարակական ու քաղաքացիական գործունեություն է ծավալել։ Վերջին իրադարձություններից նա աչքի է ընկել 2014 թվականին, երբ Երևանում կոչ արձագանքել էր այն ժամանակ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հրամանատար ոստիկանապետ գեներալ լեյտենանտ Լևոն Երանոսյանի հասցեին, որը ծեծի էր ենթարկել ազատամարտիկ Ներարաբոյի Մանվելին, Մանվել Եղիազարյանին եւ Ռազմիկ Պետրոսյանին։ Ես ասում եմ, սրանից հետո մի հատ արմեղ մարդու վրա ձեր բարձրացեցիք, 10 ստանալու եք։ 10 ստանալու եք այն ինչ ձերի մրմրցնելով աղավրեն լցելով։ Կայնած եմ Երանոսյան, նախագիտ են քրփում եմ, նախագիտ մերը, քուրնել վրեն, արի ժամը սա, օրը սա, տեղը սա, առաջ մլիթայության արի հետս կայլի, աձին աձին, չատախ։ Հիշեցնենք, որ 2014-ին ազատամարտիկներ Մանվել Եղիազարյանի եւ Ռազմիկ Պետրոսյանի դեմ հարձակումը կապվում է հենց փողոստիկանապետի հետ։ Ավելի վաղ Լյովա Երանոսյանը ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում նշել էր, որ այս երկրում ով լինի իր ներկայությամբ հանրապետության նախագահի հասցեին որևէ ցեմի բան ուզենա ասելու, ականջները կկտրի շան թուլիպես։